Միջազգային top 10 թեմաների ամփոփումը Եվրամեդիա 24 հեռուստաընկերության եթերում։ Աշխարհի խոշորագույն էներգետիկ տերությունները քննարկում են պատմության մեջ ամենախոշոր նավթային պահուստների շտապ բաց թողումը, սսպելու համար նավթի կտրուկ թանկացումը։ Միջազգային էներգետիկ գործակալությունը առաջարկել է ազատել մինչև 400 միլիոն բարել նավթ ռազմավարական պահուստներից, ինչը զգալիորեն գերազանցում է 2022 թվականի էներգետիկ ճգնաժամի ժամանակ կիրառված ծավալները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը նախաձեռնել է G7 երկրների առաջնորդների արտակարգ խորհրդակցություն էներգետիկ շուկաները կայունացնելու նպատակով։ Ռուսաստանը հայտարարել է Ուկրաինայի կողմից իրականացված հրթիռային հարվածը Ռուսաստանի Բրյանսկ քաղաքում իրականացվել է բրիտանական Storm Shadow հրթիռների կիրառմամբ։ Կրեմլի տվյալներով հարվածի հետևանքով զոհվել է առնվազն 6 քաղաքացի, իսկ տասնյակ մարդիկ վիրավորվել են։ Իշխանությունները պնդում են նման հրթիռների օգտագործումը հնարավոր է միայն արևմտյան մասնագետների աջակցությամբ։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է Մոսկվան այս միջադեպը հաշվի կառնի իր հետագա ռազմական եւ քաղաքական որոշումների ժամանակ։ Պարսից ծոցի ռազմավարական կարևորագույն հատվածում Հորմուզի նեղուցում լարվածությունը կտրուկ աճել է։ Ամերիկյան ուժերը ոչնչացրել են իրանական 16 նավ, որոնք ենթադրաբար նախատեսված էին ծովային ականներ տեղադրելու համար։ Վաշինգտոնի հայտարարության համաձայն այդ քայլը անհրաժեշտ էր միջազգային նավթային երթուղիների անվտանգությունը ապահովելու նպատակով։ Իրանը սակայն կտրուկ արձագանքել է եւ զգուշացրել, որ ցանկացած ռազմական գործողություն կարող է հանգեցնել տարածաշրջանային լայնածավալ հակամարտության։ ԱՄՆ-ի եւ Իսրայելի կողմից Իրանի դեմ իրականացվող ռազմական գործողությունները շարունակվում են, խորացնելով տարածաշրջանային ճգնաժամը։ Վերջին օրերին արձանագրվել են նոր օդային հարվածներ Իրանի ռազմական ենթակառուցվածքներին։ Իրանը հայտարարել է, որ պատրաստ է պատասխան քայլերի, եթե հարվածները շարունակվեն։ Միջազգային վերլուծաբանները նշում են, հակամարտությունը կարող է ներգրավել նաեւ տարածաշրջանի այլ երկրներ եւ զինված խմբավորումներ, ինչը մեծացնում է լայնածավալ տարածաշրջանային պատերազմի վտանգը։ Ռուսական անօդաչուները հարվածել են Ուկրաինայի երկրորդ խոշոր քաղաքին՝ Խարկովին։ Տեղական իշխանությունների տվյալներով հարձակման հետևանքով զոհվել է առնվազն 2 մարդ, եւս մի քանիսը ստացել են ծանր վնասվածքներ։ Հարվածը հասցվել է քաղաքացիական օբյեկտի, առաջացնելով մեծ հրդեհ եւ նյութական լուրջ վնասներ։ Ուկրաինայի իշխանությունները հայտարարել են նման հարվածները ցույց են տալիս Ռուսաստանի շարունակական ճնշումը երկրի քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Թեհրանը հայտարարել է, պատրաստ է քննարկել Վաշինգտոնի հետ բանակցությունների վերականգնումը, սակայն ներկայացրել է մի քանի կարևոր պայմաններ։ Իրանի իշխանությունները պահանջում են անվտանգության հստակ երաշխիքներ եւ ռազմական գործողությունների դադարեցում։ Բացի այդ, Իրանը ցանկանում է փոխհատուցում ռազմական հարվածների հետևանքով պատճառված վնասների համար։ Թեհրանը նաեւ պնդում է, պետք է պահպանվի իր միջուկային ծրագրի խաղաղ օգտագործման իրավունքը։ Մի շարք միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ կոչ են արել Մեծ Բրիտանիայի կառավարությանը միջամտել եւ կանխել Իսրայելի I-1 բնակավայրերի կառուցման ծրագիրը։ Կազմակերպությունների կարծիքով այդ նախագիծը կարող է խաթարել տարածաշրջանում խաղաղ գործընթացի հնարավորությունները։ Իրավապաշտպանները զգուշացնում են, բնակավայրերի ընդլայնումը կբարդացնի Պաղեստինա-իսրայելական հակամարտության կարգավորումը։ Նրանք նաև նշել են, միջազգային հանրությունը պետք է ավելի ակտիվ դեր խաղաղ բանակցությունների վերականգնման գործում։ Բրիտանական իշխանությունները հայտարարել են, ուսումնասիրում են իրավիճակը եւ շարունակում են դիվանագիտական խորհրդակցությունները գործընկեր երկրների հետ։ ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչը հանդես է եկել կոշտ հայտարարությամբ, մեղադրելով ԱՄՆ-ին եւ Իսրայելին քաղաքացիական ենթակառուցվածքների վրա հարվածներ հասցնելու մեջ։ Նրա խոսքով, ռազմական գործողությունների հետևանքով զոհվել են ավելի քան 1300 խաղաղ բնակիչներ։ Նա նաեւ նշել է, վնասվել կամ ոչնչացվել են հազարավոր քաղաքացիական օբյեկտներ, ներառյալ հիվանդանոցներ եւ դպրոցներ։ Իրանը պահանջում է միջազգային հետաքննություն եւ պատասխանատվություն մեղավորների համար։ Չինաստանը փորձում է կրկին ուժեղացնել իր ազդեցությունը Հյուսիսային Կորեայի նկատմամբ, այն բանից հետո, երբ Փհենյանը վերջին տարիներին ավելի ակտիվ կապեր է հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ։ Վերջին տվյալների համաձայն Չինաստանի եւ Հյուսիսային Կորեայի միջև առևտրաշրջանառությունը արագ աճում է, իսկ չինական արտահանումը դեպի Հյուսիսային Կորեա հասել է վերջին 6 տարվա ամենաբարձր մակարդակին։ Սահմանային շրջաններում կառուցվում են նոր ճանապարհներ, նավահանգիստներ եւ մաքսային ենթակառուցվածքներ, որոնք պետք է հեշտացնեն տնտեսական կապերը։